Բասերով, բասերով, բասերով Հիվարոյում արդեն բասերով խաղալու հնարավորություն կա։ Կիրառիր նոր ֆունկցիան՝ նվիրելով ընկերոջդ շահում։ Կատարիր գոլային փոխանցում հենց հիմա։ Վիվարո, խաղա հաճույքի համար։ Ցանկանայիք Սերժ Սարգսյանը վերադառնար քաղաքականություն։ Իհարկե ոչ։ Ամեն դեպքում ինձ թվում է ինքը լավ ղեկավար չի եղել։ Ոչ։ Չեմ ցանկանում։ Ուզում է շախմատի ցիկա։ Եթե երկրին օգուտ է տալիս, թող գա։ Եթե մի խոսքով ասեմ, աստված չէ։ Միանշանակ։ Միանշանակ չէ։ Արժանի չէ որ այդ։ Ընդհանրապես Հայաստանը արժանի չէ որ ապրի։ Ոչ մի դեպքում։ Որովհետև Սերժ Սարգսյան, Քոչարյան նման մարդկանց ժամանակ մենք շատ դաժան օրեր ենք ունեցել դրա համար եւ կանցականցով մարդասպանների հետ շարունակել ապրելը դժվար է։ Մենակ Նիկոլ Փաշինյան։ Իհարկե ոչ։ Ոչ, չեմ ցանկանում։ Նախկիններից ոչ մեկին չեմ ցանկանում որ վերադառնա։ Ոչ։ Որովհետև երկար ժամանակ եղել է ու ոչ մի լավ բան չի արել։ Բոլորովին երբեք։ Երբեք։ Ոչ թե Սարգսյան ամի բան, ոչ մի գվաններ, ոչ էլ Քոչարյան։ Չի ցանկանում։ Չի ցանկանում։ Ոչ։ Ուղղակի չեմ ուզում։ Անցյալը չեմ ուզում հիշում։ Հանրապես տենալ էլ չեմ ուզում։ Ձեր կարծիքով, որ կուսակցությունը ձայների մեծամասնությունը կստանար, եթե ընտրությունները հաջորդ կիրակի լինեին։ Մեծ պահի դրությամ մենակ Նիկոլ Փաշինյանի։ Կուսակցություն չեմ տեսնում, ես տեսնում եմ Գրդոն Շիներ։ Եթե պատերազմը չլիներ, հաստատ իմ քայլը, բայց այս պահի դրությամ եթե ոչ մեկ, որովհետև ոչ մեկ վստահություն չունի ժողովրդի մոտ։ Իմ քայլը։ Կարնա, շատ մարդիկ չեն կարող կողնորոշվեն։ Ես էլ չեմ կարող ասի։ Իմ քայլը միանշանակ։ Ինձ թվում է բարգավաճ։ Եթե ժողովուրդը խելացեն, ոչ մի կուսակցիանը չի ընտրի։ Իմ քայլը։ Ես այդպես եմ կարծում, չգիտեմ։ Ինձ թվում է ոչ մեկն էլ չեն ստանա։ Ոչ մի կուսակցին չի ստանա։ Ընդդիմության ոչ մի կուսակցություն։ Կարծում եմ նախկինները չեն հավաքի։ Ներկաներն էլ քիչ քանակությամբ արդեն կհավաքեն, որովհետև փորձրել են հավատը իրանց հանդեպ։ Ընտրությունները ոչինչ բան հիմա փոխել չի կարելի, այսքան ցնցումից հետո ոչինչ փոխել չի կարելի։ Այդերանցից ոչ մեկ, եթե ինչ-որ մի հատ նոր քաղաքական ուժ կլինի այդ ժամանակ։ Երևի Փաշինյանին կտան էլի։ Չգիտեմ, երևի Փաշինյանին։ Ես նրան եմ ընտրում, չգիտեմ։ Երևի Սարուկյանի կուսակցությունը։ Երևի ավելի շատ նախկիններին մարդիկ ձայն կտան, որովհետև այս նոր Նիկոլի այդ իրանց քայլականները իրանց չարտարացրեցին այս ոչ մեկին առաջում։ Բասերով, բասերով, բասերով Հիվարոյում արդեն բասերով խաղալու հնարավորություն կա։ Կիրառիր նոր ֆունկցիան՝ նվիրելով ընկերոջդ շահում։ Կատարիր գոլային փոխանցում հենց հիմա։ Վիվարո, խաղա հաճույքի համար։